Բարև ձեզ։ Բուն TV-ի եթերում այսօր զրուցելու ենք մշակութային մարդաբան Գայանե Շագոյանի հետ։ Ողջույն Գայանե, շնորհակալ եմ շատ հրավերս ընդունելու համար։ Ողջույն, շնորհակալություն հրավերքի համար։ Գայանե, հունիսի 14-ին Հայաստանի Հանրապետության տոների եւ հատուկ օրերի այդ օրացույցը նշանավորում է որպես խորհրդային բռնաճնշումների զոհերի հիշատակի օր, սակայն ընդհանուր առմամբ շատ բան չի, որ հասարակությունը գիտի խորհրդային բռնաճնշումների վերաբերյալ, եւ այդ օրն էլ կարծես շատ փոքր շրջանակով մարդիկ է, որ հիշում են եւ իսկապես հարգանքի տուրք են մատուցում բռնաճնշումների զոհերին։ Ես գիտեմ, որ ազգագրության ինստիտուտում դուք ձեր գործընկերների հետ այս թեմայով բազում կարևոր հետազոտություններ եք արել եւ շարունակում եք անել։ Կուզեի մի փոքր խոսենք նրա մասին, նախ թե ինչու այդ հետազոտությունները արդիականություն ստացել են վերջին տարիներին միայն եւ ինչու այնքան էլ շեշտադրված չէր պատմագրության մեջ այդ թեմաների ուսումնասիրությունը։ Շնորհակալություն նախ, որ ընդհանրապես այս թեմային անդրադառնում եք, որովհետև իսկապես այն մեր հանրային տարածքում բավականին լրացված խնդիրներից մեկն է։ Կարծում եմ, որ ցանկացած պատմական իրադարձություն ստանում է իր արդիականությունը կապված ներկայի հետ։ Եվ այնքան ժամանակ, որքան որ Հայաստանի կախվածությունը Ռուսաստանից եւ Ռուսաստանում խորհրդային բռնաճնշումների հանդեպ փորձեր արվում հանրային տարածքում էլ առանձնապես չբարձրաձայնել, չնայած որ կային եւ բարձրաձայնումներ եւ մեմորիալ կազմակերպությունը կար, որը շատ ակտիվ գործում էր, գիտեք 22 թվականին նա Նոբելյան մրցանակ ստացող կազմակերպություններից էր եւ այսօր Ռուսաստանում արգելված կազմակերպությունն էինք միջազգային մեմորիալ կոչվածը, որի առանձին մասնաճյուղ էր ունեին ինքնուրույն ստատուս, բայց այնուամենայնիվ հիմա ամբողջը փակված է եւ 2007 թվականից առնվազն, երբ որ ԱՊՀ երկրների ղեկավարների համաձայնությամբ որոշվեց, որ ազգային անվտանգության արխիվների նյութերը այլևս հասանելի չեն լինելու, բաց չեն լինի, բայց մեր բախտը բերել էր նրանով, որ դեռևս 90-ականներին, 94 թվականին ազգային արխիվներ փոխանցվել, մեր ազգային անվտանգության արխիվի հիմնական մասը, եւ ըստ էության որոշ չափով ինքը հնարավորություն էր տալիս այդ նյութերի հետ աշխատել, բայց հետաքրքրվածների թիվն էր, հա, պատմաբանների թիվն էր շատ քիչ։ Նախ ասեմ, որ առաջի հենց հետազոտությունը բռնաճնշումների հետ կապված այդ անվտանգության ծառայության տեղեկատվական կենտրոնի ղեկավարի կողմից, Արմեն Ակմանոյանի կողմից էր հենց հրատարակվել, եւ այնտեղ կարին հիմնական թվերը, հատկապես 49 թվականի հունիսի 14-ի հետ կապված, որը եւ դարձավ Հայաստանի համար հատուկ օր, երբ որ ընդհանուր խորհրդային շրջանի բռնաճնշումների զոհերի հիշատակն են նշվում, բայց օրը ընտրվել է ոչ թե որպես կանոն մյուս տեղերի հետ կապված մեծ տերորի տարիներին 38-39 թվականների, այլ 1949 թվականին, որովհետեւ դրա զոհերի թիվը Հայաստանում մեկ գիշերում ըստ էության միայն Հայաստանի շուրջ 13,000 էր, իսկ ընդհանուր Անդրկովկասում, եթե հաշվենք նաև Վրաստան, Ադրբեջան, Հյուսիսային Կովկաս, մեր վերջին հետազոտությունների արդյունքներում, որը Հրանուշ Խարացյանն է ամփոփել, մոտ 19,000 մարդ է ստացվում։ Ուրեմն այս տեղեկությունները, այս թվերը իսկապես այդքան էլ արդիական չէին Հայաստանում հետխորհրդային շրջանում, որովհետև նախ ունեինք երկու ավելի օրակարգային տենց ակտիվ խնդիրներ, հա, մեկը Ղարաբաղյան պատերազմն էր, երկրորդը ցեղասպանությունը։ Ճիշտ է, այսպես սխալ է մտածել, որ մի հիշողությունը մրցակցում է եւ ծածկում է մյուս հիշողությանը, երբեմն նույնիսկ հակառակը,
որոշ տրավմատիկ հիշողության հետ կապված գործիքակազմ օգնում է մեկ այլ տրավմատիկ իրադարձությունը հիշելու համար, դա բազմակողմ հիշողություն կոչվածն է, որի տեսաբանը Մայքլ Ռոդբերգն է մշակել, ցույց տալով, թե ինչպես օրինակ Հոլոկոստի մասին հիշողությունը երբեմն օգտագործվում է եւ կարող է օգտակար լինել այն հիշողություններին, որոնք որ մեղադրում էին Հոլոկոստը հիշելու մեջ, որովհետև այդ հիշողության հետ համեմատվելով, ասենք ահտատիրությունը, սևամորթների հանդեպ, ուրեմն, խտրականությունը եւ այլն, կարծես թե երկրորդական էին դարձել, բայց ինքը օրինակ իր աշխատանքում ցույց է տալիս, թե ինչպես է առաջ գալիս այդ բացարձակ չարիքի գաղափարը եւ ոնց է դա օգտագործվում, ասենք նույն Գալադամորի դեպքում, հա, Ուկրաինայի, ասենք ավելի շատ տարածվում է Հոլոդոմոր տարբերակը, որ Հոլոդոմորը Հոլոկոստի հետ ասոցացվի, նույնականացվի եւ այդ սարսափը, որը այն մեկի հետ կապված մարդկանց մոտ առաջանում է, նա նաեւ տարածվում մյուսներին, մեր մոտ էլ նման մի բան կա։ Բացի այդ ասոցիատիվ համատություններից, կար նաեւ կարծես շարունակություն ցեղասպանության ենթարկված մարդկանց մազապուրց եղած եւ արևելյան Հայաստանում հայտնված մարդկանց հանդեպ այդ բռնաճնշումները կարծես առանձնակի խանդավառությամբ էր եւ նրանք կոնկրետ հենց թիրախումբ էին նաեւ այս թեմայի վերաբերյալ Տիկին Խարաճյանի դասախոսություններից ու հարցազրույցներից էլ գիտեմ, որ օրինակ նույն Մոսկվայի պայմանագրի վրա հղվելով, որպեսի կատարեն իրենց պայմանավորվածությունը Ռուսաստանն ու Թուրքիան միմյանց երկրներում իրար դեմ գաղափարախոսությունները ճնշելու, արևմտահայերը առաջին խմբերն էին հենց, որոնք որ ենթարկվում էին բռնաճնշումներին։ Այ սա ինչպես չէր կապվում հենց ցեղասպանության հետ, որպես շարունակությունը ցեղասպանության։ Իրականում շատ հայերի ընտանիքների կենսագրություններ, երբ որ մարդկանց հետ ես խոսում, քո համար անսպասելիորեն բացահայտում ես, որ նույն մարդը երեք նման ռեժիմային պետությունների զոհեր էին, մարդը, ով մանուկ հասակում մի կերպ մազապուրց է եղել ցեղասպանությունից, տեղափոխվել է խորհրդային Հայաստան, այստեղ մասնակցել է երկրորդ համաշխարհային պատերազմին, գերի ընկել եւ դարձել է ֆաշիստական Գերմանիայի ուրեմն զոհերից մեկը, այնուհետեւ հաջողացրել է այնտեղ էլ ողջ մնալ ճամբարում, վերադարձել է Հայաստան եւ նրան ուղարկել են Աքսոր, Սիբիր, որտեղ նա մահացել է իր ռեաբիլիտացիայի թուղթը ձեռքին։ Կամ նմանատիպ պատմություններ բավականին շատ են, որևէ ֆիլմում նման պատմություն տեսնելիս կասենք, որ հավանաբար այդքան հա, բայց հետաքրքիր այն է, որ օրինակ այս երեք ռեժիմային պետությունները, հա, Օսմանյան, Թուրքիայի, նույնիսկ Քեմալական Թուրքիայի, այս դեպքում պետք է նաև այդ առումով էլ իրանել ներառենք, ուրեմն ֆաշիստական Գերմանիայի եւ Ստալինյան շրջանի հատկապես, բայց ընդհանրապես խորհրդային միության ռեժիմային պետությունները նույն դաշտում, նույն շարքի մեջ նայողներից է, օրինակ Հաննա Արենտը, որը նույն հայերի օրինակն է լաբերում իր աշխատանքում, այդ նույն շարքի մեջ է նայել 2015 թվականին 100-ամյակը ցեղասպանության նշելիս նաև Հռոմի Պապը, բայց Հայաստանում այս երեք պատմությունները կարծես թե մեկը մյուսի հետ որևէ կապ չունեն։ Այս եթե նայենք մեր դասագրքերը, եթե նայենք մեր հանրային դաշտում քննարկվող խնդիրները, այնպիսի տպավորություն է, որ սրանք երեք շատ տարբեր դարաշրջաններ են եւ որևէ կերպ իրար հետ կապված չեն, չնայած ինչպես ասացի, մեկը մյուսի ոնց որ շարունակությունը կարող է լինել, կարող է օգտագործվել։ Բայց ես չէի ասի, որ արմտա հայերին հատուկ հետապնդել են, որովհետև գիտեք որն էր խնդիրը այն ժամանակ՝ պլանային տնտեսության եւ ինչպես նաեւ բռնակսորի պլանային պարագայում խնդիր կար որոշակի ծավալով թիվ ապահովել եւ այստեղ տարբեր պատրվակներ
փնտրվում էին տարբեր հանրապետություններում, այս հարցը փորձում էին լուծել, երբեմն այս հնարավորությունը, այսպես կոչված, օգտագործել, որպեսզի իրենց հանրապետության համար, իրենց տեսանկյունից, երբեմն նույնիսկ ազգային խնդիրներ լուծելու, շատ ավելի հաճախ տնտեսական խնդիրներ լուծելու եւ այլն։ Հայաստանի պարագայում ես չէի ասի, որ մեզ մոտ շատ ավելի է, քան մյուս հանրապետություններում, եթե վերցնենք նույնիսկ տոկոսային հարաբերակցությունը, ցամ կարելի ասել, որ մեզ մոտ երևի ամենակչերից մեկն է, որովհետև դրա համար չկար այն սոցիալական բազան, որը ավելի հարմար էր այդ հոդվածի տակ ընկնելու համար, 58-րդ հոդվածի տակ ընկնելու համար, որովհետև սա ուղված էր որոշակի սոցիալական դասի դեմ նախ եւ առաջ։ Դա պետք է լիներ կրթված, քիչ թե շատ ունևոր, հա, որևէ հանցանք չգործած, բայց այս դեպքում միական չէր, ուղված էին բռնաճնշումները նախ եւ առաջ ոչնչացնելու որոշակի սոցիալական խումբ։ Այդ խումբը Հայաստանում ինքստինքյան գրեթե չկար։ Ցեղասպանությունից հետո շատ քաղաքներ առանձնապես Հայաստանում չկային, մեր մտավորականները Թիֆլիսում, Բաքվում եւ այլուր էին, կրթված, այո, կրթված խմբերն էլ չկային եւ այլն։ Ուրեմն դրա համար սոցիալական բազան քիչ էր, իսկ այն, որ այլ պետությունների նախկին քաղաքացիները ենթարկվում էին հավելյալ բռնաճնշումների, դա տեղի էր ունենում խորհրդային միության ողջ սահմանով մեկ, այսինքն եւ մեծ Բալթյանն էր դրա տակ ընկնում, եւ եթե գնանք ծայր արևելյան եւ հարավային շրջանները եւ այլն, եւ այն, որ հայերի օրինակ բռնակսորի մի մասը ենթարկվում էր որպես նախկին թուրքահպատակ, բայց այդ մասը ավելի շատ ոչ թե Հայաստանից էին, այլ օրինակ Վրաստանից էին, ովքեր, որի տարբերություն Հայաստանի բռնակսորի զոհերի, որ ուղարկեցին Ալթայան երկրամաս, նրանց ուղարկեցին Տոմսկ, Տոմսկի երկրամաս։ Ուրեմն նույնիսկ այդ խմբերն էին որոշ չափով տարանջատվում։ Մեր մոտ գրեթե չի խոսվում օրինակ Ղրիմի դեպորտացիայի մասին, երբ որ 1944 թվականից Ղրիմից, որ ամբողջ հայտնիա դա որպես թաթարների, հա, բռնակսոր, բայց խոսույթում էլ կարծես միայն իրենց են կարդալ։ Այո, բայց խնդիրն այն է, որ այդ Ղրիմից, եթե որևէ բռնակսորի հրամանի մեջ կար հայերի անունը, հենց որպես ազգային խումբ, հա, ապա դա Ղրիմի բռնակսորի ժամանակ է, երբ որ հույների, թաթարների հետ միասին բոլոր հայերին էլ Ղրիմից ուրեմն աքսորեցին։ Ի տարբերություն դրա, օրինակ 49 թվականի բռնակսորի որոշումը իր մեջ չէր պարունակում աքսորել բոլոր հայերին, հա, ինքը ուղված էր ոնց որ թե առանցին սոցիալական խմբերի, օրինակ նախկին թուրքահպատակների, նախկին դաշնակների եւ այսպես կոչված լեգիոներների, իրականում դա մեծ մասամբ այն մարդիկ էին, ովքեր որ գերի էին ընկել երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ։ Ուրեմն տեսնում ենք, որ տարբեր սոցիալական խմբեր են նախանշված, հայ անուն ընդհանրապես չկա, երբ որ նայում ես ցուցակները, ուրեմն 90%-ից ավելին հայեր են, այդ բռնակսորի մեջ ներգրավածները, կոչվում էր ժամանակ շատ սիրում էին այդ բռնակսորի կամպանիաները, օպերացիաները, այսպես գեղեցիկ անուններով անվանել, մի քիչ ցինի, օրինակ սա հայերի բռնակսորի օպերացիան կոչվում էր Վալնա, Ալիկ, չեչեններին օրինակ Չիչիվիցա եւ այլն, այսինքն ինքը այդպես հատուկ օպերացիա էր, որը մշակվում էր Մոսկվայում, Հայաստանի նույնիսկ տեղական իշխանությունների համար շատ հաճախ դա անսպասելի բան էր, կուսակցական ակտիվը տեղյակ էր, ազգային անվտանգությունը դրա մեջ ներառված էր, ցուցակներ էին կազմում եւ այլն, բայց շատ-շատերի համար, եւ նաեւ եւ առաջին մարդկանցով, որ բռնա աքսորեցին, դա շատ անսպասելի որոշում էր։ Երբ խոսում ենք բռնաճնշումների վերաբերյալ, որպես կանոն, ինչպես դուք նշեցիք, կամ խոսում ենք 30-ականներից, կամ 49-ի վրա ենք կենտրոնանում, բայց պատմությունը նաեւ ցույց է տալիս, որ անմիջապես խորհրդայնացումից հետո սկսվել են այդ բռնաճնշումները տարբեր խավերի նկատմամբ։
գյուղացիություն, սպաներ, հետո ինչպես նշեցիք նաև շեշտը դրել են ունևոր խավի վրա, քաղաքական խավի վրա եւ այլն եւ այլն։ Այդ կարմիր տերոր ասվածի վերաբերյալ նույնպես շատ քիչ են մեզանում խոսվում։ Կուզեի խոսենք նաև հենց սկզբնական շրջանում, ինչպես հեղաշրջումից հետո կամ ինչպես ընդունված է ասել հեղափոխությունից հետո խորհրդային, սկսվեցին հենց այդ բռնաճնշումները նույնիսկ այն մարդկանց նկատմամբ, ովքեր օգնել էին իրենց այդ հեղաշրջումն անել։ Եվ Հայաստանում, եւ Վրաստանում, եւ շատ այլ վայրերում առաջի այդպես զոհերը մեծ մասամբ հենց այն մարդիկ են, ովքեր որ հավատացել էին, ինչ որ ակտիվ մասնակցություն էին ունեցել, այսպես կոչված նաև նախկին բոլշևիկները, ովքեր որ մասնակցում էին շարժմանը դեռևս մինչև 1917 թվականի հեղաշրջումը։ Հայաստանի հետ կապված իրականում մենք այդ շրջանի տվյալները շատ չունենք մշակած կամ արխիվների ցուցանակ, նույնիսկ չունենք արձանագրված, որովհետև մենք երբ որ գյուղերում նյութեր էինք հավաքում եւ հիշողություններ էին հիմնականում հիշողությունների վրա հիմնված, տեսնում ենք, որ տարբեր այսպես կոչված խաչաղների խմբերի դեմ արշավներ, բազմաթիվ մահացություններ, այդ կարգի իրադարձություններ, որոնք որ արխիվային որևէ արձանագրություն առանձնապես չունեին։ Ունենք ուրեմն տարբեր գյուղացիական ապստամբությունների մասին տեղեկություններ, որոնք ավելի շատ կապված էին այդ բռնի կոլեկտիվացման շրջանի հետ կապված եւ մարդկանց ընդվզումների հետ կապված շատ քիչ տեղեկություններ ունենք, բայց ունենք վկայությունները, թե ինչպես էին մարդիկ դիմադրում, երբ որ եկեղեցիներն էին փակվում, եւ պետք է ասել, որ հատկապես կանայք էին շատ ակտիվ, եւ որոշ տեղերում, ինչպես օրինակ Լենինականի եկեղեցում, իրենց ուղղակի դեմոդրության շնորհիվ եկեղեցին կենտրոնական չփակվեց եւ նմանատիպ այդ դեմոդրողական շարժումների հետ կապված որոշ տեղեկություններ ունենք, բայց կարմիր տերորի հետ կապված մեր մոտ Հայաստանում այդպես առանձնապես նյութեր չունենք գրանցված, չնայած գիտենք, որ բնականաբար այստեղ նույնպես գործել է, հատկապես եթե հաշվի առնենք 21 թվականի մեր ապստամբությունը եւ առաջին այդ մեծ քանակությամբ զոհերը, կացնահարված նոր հաստատվող ամիրխանության կողմից, այսպես կոչված դաշնակցականներ, բայց այնտեղ ոչ միայն դաշնակցականներն էին իրականում, ուրեմն այդ երևի ամենա այդպես հայտնի դեպքերից մեկն է, որ ի միջալոց, որի հետ կապված են մեր այդ առաջի հուշարձանը հետո տեղադրվեց, որ մինչև հիմա անգլիական այգում կա, այն ժամանակ սկզբից ուղղակի քար էին դրել, հետո տեղափոխեցին այդպես գեղեցիկ մի հատ խաչքար դրվեց եկեղեցիների դեմ պայքարի համատեքստում եւ իրենց այդ ոչ ցինիկ անուններ տալու եւ ցինիզմով շաղախելու այն բոլորը, ինչ որ անում է, ես հիշեցի Գևորգ Տեր Գաբրիելյանի Անաստված կինոթատրոն վերնագրով գրքում այդ պատմություններն են մասին, թե ինչպես եկեղեցին քանդելուց հետո եկեղեցու տեղում կինոթատրոնը անվանվում է Անաստված կինոթատրոն, եւ կուզեի նաեւ այս ոչին հատուկ անդրադառնանք, ինչպես այդ ցինիզմի միջոցով բոլշևիկի թեթևություն տրվում են բոլորին, ինչ իրենք անում էին։ Դա ոնց որ նոր բան չի, դա բնական ցանկացած գաղափարախոսության, գաղափարախոսական պայքարին բնորոշ բան է, նույնիսկ մեր եկեղեցու պայքարին բնորոշ բան է, որտեղ երբ որ մի գաղափարախոսություն անկախ նրանից դա կրոնական է, թե կուսակցական է, երբ որ մի բան ուզում ես փոխես մյուսով եւ տարտադրես մարդկանց այդ նոր գաղափարախոսության ուրեմն հիմնական բովանդակությունը, ապա որպես կանոն ընտրվում է նախկին գաղափարախոսության ուրեմն օջախը եւ օրը, եթե դա կապված է ինչ-որ տոների հետ։ Ու այսպես օրինակ պատահական չի, որ նույն խորթային նացումից հետո մեզ մոտ հայտնվում են այդ կարմիր հարսանիքները, խավորները եւ այլն, այսինքն այն ամենը կնունքները, այսինքն այն ամենը, ինչ որ կապված է նախկին կրոնականության հետ, վերաիմաստավորվում է եւ տեղափոխվում է նոր գաղափարախոսության դաշտ, իսկ այն վայրերը, որոնք որ հատկապես
որպես սրբավայրեր էին գործում, դրանք պետք է դառնային նոր գաղափարախոսության տարածման օջախներ։ Այդ նույն պատճառով, օրինակ, որոշ եկեղեցիներում բացել են պլանետարիաներ, Գյումրիում դասուք նշաններ, Երևանում ձորավորը։ Այսինքն այդ վայրերը, որտեղ որ դու գնում ես քո կրոնը պաշտելու, նոր գաղափարախոսություն, իբրև մոդեռնիզացիա ռացիոնալ մտածողության, այդպես օջախներ էին ստեղծվում։ Ուզում եմ ասեմ, որ նույն եթե հիշենք հայրաքելական եկեղեցիներն են նման, այո, նման մոտեցումները, եւ դա ընդհանրապես բնորոշ է ցանկացած գաղափարախոսության փոփոխության, այսպես բոլշևիկները այստեղ շատ օրիգինալ չէին։ Վերադառնալով բոլշևիկների ոչ օրիգինալության բռնաճնշումներ իրագործելիս, քաղաքական բռնաճնշումների եւ քաղաքական ընդդիմախոսների հանդեպ այդ վերաբերմունքը, որ առանձնահատուկ դրսևորվում էր նաեւ մտավորականների շրջանում եւ մարդկանց, որոնք որ գիտության ասպարեզում էին, համասարանների ռեկտորներ էին, հրապարակախոսներ էին, ինչ վստահ եմ, որ որոշներին ես ծանոթ եմ որոշ պատմություններին, բայց վստահ եմ, որ դրանք բազմահազար են, թե ինչպես շինծու պատմություններով մարդիկ հայտնվում էին բռնաճնշումների թիրախում, Աղասի Խանջյանից սկսած եւ վերջած շատ-շատերով։ Խանջյանի դեպքում մի քիչ այլ է, այնտեղ մինչեւ վերջ պարզ չի, թե սպանությունն է, ինքնասպանությունն է, վերջը դատական գործը բացվեց, որոշվեց, որ սպանությունն է, որը ամենայն հավանականությամբ հենց այդպես է, բայց իր պարագայում այն նույն դրդապատճառները չէին, ինչ որ օրինակ տեղի ունեցան այդ մտավորականների խմբերի վերացման։ Ըստ էության Աղասի Խանջյանի սպանությունը մեզ մոտ գրեթե նույն էֆեկտ ունեցավ, ինչ որ ընդհանրապես ԽՍՀՄ-ի մասշտաբի համար Կիրովի սպանությունը, այսինքն դա մի սկիզբ էր, պատրվակ էր, որից կարչելով սկսեցին շղթայաբար մարդկանց ուղակի բռնել, եւ այն, որ Խանջյանը նաեւ կապված էր հատկապես վանեցիների խմբի հետ, եւ վանեցիները շատ ակտիվ ներգրաված էին եւ կուսակցաշինության մեջ եւ մտավորական խմբում, եւ սա էլ պատահական բան չի, ոչ միայն որ Աղասի Խանջյանն էր վանեցի եւ ինքը վանեցիներն էր առաջ էր տալիս, այլ այստեղ ինչ-որ կարծում եմ, որ մենք կապ ունենք ցեղասպանության արդյունքների հետ, որովհետեւ Վանայն քիչ քաղաքներից էր, որը կարողացել էր ինքնապաշտպանությունը կազմակերպել, եւ ըստ էության մեծ քանակությամբ մարդ ուսանել, ընդ որում կրթված հա քաղաքաբնակ բնակչություն, որոնք որ զբաղեցրեցին այստեղ ամայացած այս մեր հետ ցեղասպանական տարածքում 2-3 անընդհատ պատերազմների մեջ ներքաշված Հայաստանի տարածքում, երբ որ մտավորականությունը, կառավարությունն է ստեղծել, կառավարությունն է Թիֆլիսում էր նստած, Հայաստան չէր գալիս, այնքան էստեղի հետ կապ չկար, հա, որպես քաղաքային բնակչություն առանձնապես այս տարածքները չէին ընկալվում որպես մտավորականների օջախներ, հա, ու դրա համար վանեցիներ, որ գալիս են, իրենց համար էստեղ բավականի այդպես բաց դաշտ էր, որտեղ իրենք կարող են կայանալ, առաջ գնալ եւ որոշ չափով ներգրաված լինելով այդ սոցիալ կան մոբիլության մեծ հնարավորությունների մեջ, որ ցանկացած հեղափոխություն իր հետ բերում է, եւ իրանց այդ ներուժը, այդ հնարավորությունը իրենց տալիս է, բայց մյուս կողմից դա իր մեջ պարունակում էր մեծ վտանգ, որովհետեւ բավական էր, որ մեկին բռնեն, եւ ցանցով խնդիրը ո՞րն էր այս նոր իշխանության, որևէ տեղային համայնքային բջիջներ, որոնք որ կարող էին դառնալ դիմադրության կամ չենթարկվելու փոքրիկ նույնիսկ օջախներ, դրանք վերացնել։ Եվ այստեղ արդեն թիրախավորվում են եւ հայրենակցական այսպես միությունները, հա, որոնք որոշ չափով կային, կամ ցանկացած համայնք, մեծ գերդաստաններ, սա մի շրջան է, երբ որ ընտանիքները, մեծ ընտանիքները
բավականին ծանր եւ բռնի ուժով ի վերջո դառնում են փոքր ընտանիքներ, որովհետեւ երբ որ ընտանիքից մեկին բռնում են, ապա շատ հաճախ երկրորդը լինում է նրա եղբայրը, ընտանիքի մյուս անդամները եւ եթե նայենք դատական գործերը արխիվի, ապա շատ հաճախ կհանդիպենք դեպքեր, երբ որ այսպես կոչված վկայությունը ստանում էին ամենամոտ ազգականից։ Եվ որպես կանոն կտանքների արդյունքում, որովհետև տեսնում է սկզբից մարդը հրաժարվում է, երրորդ չորրորդ հանդիպումից հետո ընդունում է, որ չգիտեմ, եղբայրը, հայրը, ամուսինը, մեծ մասամբ իդեպ եղբայրը, եղբորդը, եւ սա ուներ իժրացոնալ բացատրությունը այն առումով, որ Կովկասում, հարավ Կովկասում եւ ասենք միջին Ասիայում, այլուր այնտեղ, որտեղ որ պահպանվել են մեծ գերդաստանային ընտանիքներ, բավականին մեծ էր վտանգը վենդետայի, հա, արյան վրեժի։ Եթե ոչ նույնիսկ ուղիղ, ապա այն մարդիկ, ովքեր որ ներգրաված էին ձերբակալությունների մեջ, իրենք իրենց ընտանիքների անդամների համար, իրենց կյանքի համար էին կարող էին մտահոգվել, եւ նույնիսկ պետք չէ, որ հատուկ հրահանգ լիներ վերևից, որ եղբորը բռնեք, այնտեղ կար չսիրի օրենքը, որը 1926 թվականին է ընդունվում, բայց դրա տակ որպես կանոն ընկնում են այն մարդիկ, ովքեր որ նույն տանիքի տակ են ապրում, բայց Հայաստանում ընտանիքները արդեն կարող է բաժանված լինեին, բայց գյուղում ցանկացած մեկը ապրող է, այդ թվում նաև, ասենք, չգիտեմ, գյուղորդի նախագահ կամ կոմկուսի քարտուղարները հասկանում են, որ այս մարդիկ կարող իրարից շատ հեռու ապրեն, առանց ինտենտեսություններ վարեն, բայց իրենք ազգակցական կապերով իրար հետ սերտ կապված են, եւ եթե դու սրան ես բռնում, հետո այս մյուսի արչեւ կարող է պատասխան տալու խնդիր լինի, եւ առաջին հերթին այդպես աչքի ձերբակալվում են առավել ակտիվ, ինչ որ հեղինակություն ունեցող, այսինքն այլընտրանկային իշխանության բջիջներ ստեղծող անձին, ու հետո արդեն չեզոքացվում են իրենց ընտանիքի անդամները։ Օրինակ Հայաստանում նաև ձերբակալվեցին 69 հոդվածով մեծ տերորի տարիներին, ուրեմն այդ գրողների, մտավորականների, նախկին կուսակցականների վերնախավի, ովքեր որ առաջի հերթին ոչ թե առաջի հերթին երեսնականներին բռնադատվեցին, նրանց կանանց դեմ չմատնելու համար, այդ օրենքը հաջորդ հարցը, որովհետև ձեր խմբագրությամբ եւ Տիգրան Սարգսյանի հեղինակությամբ այդ գիրքը, որ կոչվում է «Չմատնող կանայք», շատ կարևոր անդրադարձ է կատարում նաեւ այն շերտին, որոնք դատապարտվել են հենց չմատնելու համար, եւ այդ հոդվածը ինքնին կարծես բոլոր մյուսներին ստիպում է, որ ընկալել, որ մատնությունը շատ ավելի բարոյական, էթիկական տեսանկյունից շատ ավելի կարևոր է, քան չմատնելը, եւ ես հիշում եմ, որ այդ գրքի շնորհանդեսին դուք նաեւ առանձնահատուկ անդրադարձակ այն մի քանի դեպքերին, որոնք շատ նաև զավեշտալի տարրեր էին իրենց մեջ պարունակում, ինչպես օրինակ սիրեկանին չմատնելու համար դատապարտված կանայք, որոնք հետո ազատ էին արձակվել օրինակ ամուսնու արդարացման համար։ Այո, որովհետև երբ որ այդ նախ զավեշտը ինքը եւ օրենքի մեջ, ինչպես ճիշտ եք նշում, որովհետև այստեղ իրականում նրանք հնարավորություն չունեին մատնելու կամ չմատնելու, որովհետև ամուսինները արդեն ձերբակալված էին, հա, ու ենթադրվում էր, որ իրանք պիտի իմանային, որ իրենց ամուսինները, չգիտեմ, դավաճաններ են, հականներ են, ազգայնականներ են, այո, բազմաթիվ հանցանքների կրողներ են եւ այլն, եւ այստեղ այդ կանանց բռնելու այդ միտքը սավարտը մի քանի պատճառներ կա, որտեղ նմանատիպ բաներ նաեւ նստակայում են նանում, այդ նույն չսիրի դրամաբանության մեջ գործելով, ինչպես մոլոտովներ դա ձևակերպել կանանց եւ երեխաներին, այդ չսիրչ չլենսիմի իզմենի կրոջինի, եթե բաց ենք աթապավում այդպես կբացվի, նրանց չեզոգացնելը արվում էր նրա համար, որպիսի նրանք մոլոտովի խոսքը ոտատակ չնքնեն։
իրանք մեծ դիմադրություն չէին անի, բայց կբողոք էին ինչ-որ դժգոհության օջախներ կարող է ստեղծել, ասենք պատճառներից մեկը, օրինակ դա կարող էր լինել, մյուսը այն, որ այն ամուսիններ, ովքեր որ դրպակալված են և ում նկատմամբ դեռ ինքնախոստովանանքը չեն ստացել, իսկ դա ամենատարածված ձևներ դատավարության մեղադրանքը հիմնավորելու, կանանց օգտագործում էին որպես կանոն շանտաժի համար նաև։ Եվ այստեղ շատ զավեշտալի բանը այն է, որ այդ 108 կանայք, ովքեր որ նույն մեղադրանքով հայտնվում են անվտանգության, ծառայության ուրեմն այդ ցուցակներում, կախված նրանից, թե իրանց դեմ այդ մեղադրանքը երբ է առաջ քաշվել, 37 թվի, ասենք, աշնանը, թե 38 թվի ձմռանը, կարող է հայտնվեին 8 տարի ճամբարում, Սիբիրում, և կարող է ուղղակի ստորագրություն տային, ուրեմն քաղաքը բնակավայրը չլքելու մասին, որովհետև իրենք հարկավոր էին տարբեր պատճառների համար ուրեմն այդ հատվածի տակ ընկնելու այդ գործընթացը գլխի բերելու համար։ Այնտեղ իհարկե բավականին շատ էին տարբեր տեսակի և ուղղակի զավեշտալի դեպքերը, որովհետև այս կանանց, երբ որ բռնում են չմատնելու համար, նրանք տարբերակ չունեին որևէ կերպ մատնեին, որովհետև իրենք արդեն այդ հոդվածով լինելով կին դառնում են մեղադրյալ։ Ինքան մաքրվելու, եթե իրենք այդ պահին որոշեն, որ նա մարդուն բռնել են, հա, ուզում է ինքը խոստովանություն անի, խոստովանեին, չխոստովանեին, դա ոչ իրենց ճակատագրի վրա, ոչ էլ այդ մարդկանց իրենց ամուսինների ճակատագրի վրա չէր ազդի, բայց այստեղ իրենց համագործակցությունը, նույնիսկ այդ բռնված կանանց համագործակցությունը իշխանությունների հետ կարող էր ունենալ հետևանք մեկը մյուսի հանդեպ։ Օրինակ, այդպեսի դեպքեր եղան, երբ որ նույն այդ բռնված չմատնող կանայք այնուամենայնիվ միմյանց մասին ինչ-որ բաներ էին ասել, և մեկի հոդվածը 69-ից փոխվել էր 67-ի, որը ավելի խիստ պատիժ էր ենթադրում։ Չմատնողները մատնել էին միմյանց, պաշտորեն։ Մեր ժամանակը սպառվում է արդեն, ես կուզեի մեկ երկու նախադասությամբ անդրադառնայինք հունիսի 14-ը նաև պետական մակարդակով պատշաճ մակարդակի նշելու կարևորությունը մեր քաղաքական մտածողության, քաղաքական մշակույթի ու նաև երկրի ապագայի համար։ Սա իսկապես շատ կարևոր խնդիր է, որովհետև մինչև որ մենք այդ ռեժիմային պետության հանդեպ մեր վերաբերմունքը չկարողանանք ձևակերպել, առերեսվել այդ խնդիրների հետ, որոնց մի մասն ենք նաև մենք մեր պատմությամբ կազմում, շատ դժվար կլինի ընդհանրապես խորհրդային անցյալի հետ գործ ունենալ։ Տեսեք, մի փոքր օրինակ բերեմ, ես նայել եմ դասագրքերը, դպրոցական, որտեղ որ այս հարցին անդրադառնում են, շատ կարճ ինչ-որ պատկերները դրված է, կարծես թե կարևոր հիմնական տեղեկությունները մեջ ներառված է, բայց մեր հանրային դաշտում և հատկապես մեդիայից եկող տեղեկատվությունը այնպիսին է, որ աշակերտների մոտ ու միջավայրում նույնպես մի փոքր հետազոտություն արեցին, օրինակ Ստալինի կերպարը, այդպես դե ինչ-որ բռնաճնշում, ինչ-որ տենց բան ասել ենք, բայց ուժեղ ձեռք էր, պատերազմ է հաղթել, այսինքն իրականում այդ խորը վերլուծությունը նաև ներառյալ իր դերը երկրորդ համաշխարհային պատերազմում ինչպես սկսվելու մեջ, այնպես էլ բազմաթիվ ձախողումների հարցում և այդ բռնաճնշումների արդյունքը, որը թույլատրել էր նաև այդ նույն խորհրդային բանակ, հազար ու մի այլ հարցեր, որոնք որ ավելի խորքային բացարձակապես սվերված են և չեն խոսվում, և մեր միջավայրում տեսեք, այս ամբողջ հիշողությունը հիմնականում մնացել է այդ 49 թվականի աքսորվածների ժառանգների ուսերին, նույնիսկ այդ հուշահամալիրը, որը զբաղեցնում է բավականին մեծ տարածք և Ջիմ Թորոսյանի ձեռամբ ուրեմն ստեղծված հուշակոթողն է, որը նույն տրամաբանությամբ է, ինչ որ եթե այս ամեն ինչը լիներ որևէ գյուղում, որտեղ որ մարդիկ
դնում են հուշարձան, որովհետև իրենց ազգականներն են եղել զոհեր։ Այստեղ Ջիմ Թորոսյանի հայրը նույնպես բռնադատվածների մեջ էր, ինքը նախաձեռնում է կիսակառույց դեռևս 70-ականներից սկսված հուշարձանը, որ նվիրված էր ընդհանուր համալիրը, ուրեմն խորհրդայնացման հերթական ընդտարելիսներին, այնքանադա երկարում, որ այդ մի փոքր մասը, որ մնացել է Կասկադի գլխավերևում, դա ավարտվում է որպես բռնաճնշումների զոհերին նվիրված հուշարձան, որոշումը կայացվում է դեռևս 2006 թվականին, հուշարձանը ավարտվում է 2008 թվականին, եւ դեկտեմբերին 2008 թվականի դեկտեմբերին լինում է դրաբացումը, որին մասնակցում է Սերժ Սարգսյանը, եւ դա հիշում ենք մարտի 1-ի դեպքերից հետո է, որ երբ երևի թե պետք էր մի քիչ ցույց տալ, որ մենք այն ամենայնիվ դեմոկրատական բռնաճնշումների, այո, դեմոկրատական երկին ենք, բայց պիտի ասեմ, որ դա միակ դեպքն է, երբ երկրի առաջին դեմքը հաճախել էր այս հուշարձանը, ոչ մինչև այդ եւ ոչ դրանից հետո պաշտոնական այդ բարձր մակարդակի որևէ այլ, այլևս այստեղ չի եկել, երբեմն մի քանի պատգամավոր իրենց նախաձեռնությամբ էլի շատ հաճախ նրանք, ովքեր որ ունեն անձնական ինչ-որ ընտանեկան պատմություն դրա հետ կապված, նրանք են գալիս, ու տարես տարի, երբ որ մենք գնում ենք այդ հուշարձանը, այն մարդիկ, ովքեր որ գալիս են, դրանք Աքսորում ծնված կամ աքսորվածների ժառանգներն են, որոնց քանակը ամեն տարի շատ քչանում է, որովհետև բնական մահով մարդիկ ֆիզիկապես են հեռանում, եւ այնքան լքված եւ մոռացված է այդ հուշարձանը, նախ ինքը բաց է տարվա մեջ միայն մեկ օր, որովհետև որևէ կազմակերպություն հոգ չի տանում դրա ուղղակի արորա, ասենք մաքրման գործերի հետ կապված ենթակայության, ինքը գտնվում է Կաֆեշյան այդ համալիրի մեջ, բայց ինքը քաղաքապետարանին պատկանող մի հատված է, դրա համար իրականում ոչ Կաֆեշյանը, ոչ քաղաքապետարանը իրենց պատասխանատու չեն զգում այդ հուշարձանի ամենօրյա խնամքի, մաքրման, բաց լինելու, առնվազն հա հետևելու խնդիրները կարգավորելու, եւ ես այնքան դեպքեր ունեմ, երբ որ մարդիկ երբ իմանում են Հայաստանում նման հուշարձան կա, գալիս են ու ուղղակի տեսնում են փակ դռներ եւ չեն կարողանում նույնիսկ հուշարձան մտնել, այսպեսի զավեշտալի բան, երբ որ դու ունես ահրելի մեծ հուշարձան, հուշահամալիր կարելի ասել, բայց որին չունես մուտք, ընդամենը տարին մեկ անգամ, այն էլ մի քանի ժամով, եւ որ այդ բռնադատվածների ժառանգների խումբը, որը մեծ մասամբ, ասում եմ, տարիքավոր մարդիկ են, որոնք այլևս չեն էլ կարող հոգ տանել, եւ ասենք իրենց ղեկավարի մոտը բանալին է դրա, հա, պետք է գնաս այդ մարդուն, հիվանդա ոնց է, գտնես, խնդրես, վերցնես բանալին, գաս այդ մի օր այդ դուռը բացես, մի քանի ժամ, որ ինչ-որ միջոցառում անես, հիշելու համար այդ իրադարձությունը, եւ վերջ, ու հուշարձան այդ ամբողջ տարածքով քաղաքի կենտրոնում անհետանում է, անտեսանելի մի հատ հուշարձան է դառնում։ Սա իսկապես շատ լուրջ խնդիր է, որովհետեւ ակտիվ խմբի կողմից է ամեն տարվի դամակրվում կամ հատուկ դիմում ենք, չգիտեմ, քաղաքապետարան, 2021 թվականի արտարադատության նախարարությունը այնտեղ արեց ուղղակի շափատորակ, եւ իրենք իրենց ուժերով այդ տարածքը մաքրեցին, որովհետեւ փոշու այդ կողքերը բաց է, հա, եթե դու ամեն օր չմաքրես, ինչ գիտեմ, ամիսը մի անգամ, այնտեղ բավականին կեղտ է կուտակվում։ Այսինքն մարդիկ գիտեն, հա, իրենց տեղակ են պայմանյան, հասկանում են, որ այդ խնդիրը կա, բայց որևէ լուծում եւ նույնիսկ քայլ այդ հուշարձանի հետ կապված քաղաքապետարան իր վրա պատասխանատվություն վերցնելու չի առում, ցավոք սրտի։ Շնորհակալ եմ շատ զրույցի համար։